Ողջույն, բարեկամներ։ Ձեզ հետ My Culinary Version խոհարարական ալիքն է և այսօր ձեզ կներկայացնեմ պանրով քյուրթա պատրաստելու շատ հեշտ բաղադրատոմս։ Ինչ է մեզ հարկավոր. 1 կիլոգրամ քյուրթա, 1 ձու, 1 ճաշի գդալ ալյուր, 1 ճաշի գդալ կոնյակ կամ օղի, հալչող պանիր։ Ուրեմն պատրաստման եղանակը։ Ջեռոցի տապակի մեջ դնում ենք համապատասխան չափով լավաշ, մի քանի կտոր վրան կարագ, այնուհետև վրան լցնում ենք պատրաստի համեմված քյուրթայի միսը, տարածում ենք, վրան լցնում ենք քերած պանիր և հարթեցնում ենք։ Առանձին թասի մեջ խառնում ենք թթվասերը և ձուն, լցնում ենք պանրի վրա։ Թխում ենք նախօրոք տաքացրած ջեռոցում 40-ից 50 րոպե 180 աստիճան Ցելսիուսում։ Շատ արագ և շատ հեշտ պատրաստվող ուտեստ է, այնպես որ պատրաստեք և վայելեք։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք, ցտեսություն։